Այսօր աշխատանքային օրվա ավարտին պաշտպանության նախարարության հասարակայնության հետ կապերի վարչությունը հայտարարություն է տարածել, թե սեպտեմբերի 11-ին YouTube-ի կայքում հայտնված զինծառայողների միջև ոչ կանոնադրական փոխհարաբերությունների վերաբերյալ տեսանյութում ներկայացված դեպքի բոլոր մասնակիցները հայտնաբերվել են և բերման ենթարկվել պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանություն։ Ըստ մամուլի ծառայության դեպքի կապակցությամբ նախապատրաստված նյութերը պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունը փոխանցել է զինվորական դատախազությանը։ Հարուցվել է քերական գործ, բերման ենթարկվածների անունները պաշտպանության նախարարությունը չի հայտնել։ Տեղի ունեցածի վերաբերյալ այսօր իր տեսակետն է հայտնել նաև ազգային ժողովի պաշտպանության ներքին գործերի և ազգային անվտանգության հանձնաժողովի նախագահ Հրայր Կարապետյանը։ Ամենայն խստությամբ պետք է պատժվեն և ես դրանում չեմ կասկածում։ Տեսանյութը նրան հիշեցնում է Վիետնամի պատերազմից հետո վիետնամական սինդրոմը։ Նրանք, ովքեր այս կամ այն կերպ առնչվում են մարտական գործողությունների հետ և հետո խաղաղ ժամանակ ծառայում են նորից զինված ուժերում, նրանց թվում է, թե իրենց ամեն ինչ կարելի է։ Ի դեպ, իրավապաշտպան Արթուր Սակունցը դեռ 3 մեծ հետ հեռախոսազրույցում հաստատել է շրջանառվող այն լուրերը, թե ռազմական ոստիկանությունը հայտնաբերել է շարքային զինվորների նկատմամբ անմարդկային վերաբերմունք դրսևորած սպային։ Ըստ Սակունցի, այդ սպան, ինչպես նաև երկու շարքային զինվորներն իրենց ծառայությունն անցկացնում էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զորամասերից մեկում։